Վլադիմիր Պուտինը կոչով դիմեց հայ ժողովրդին։ Պուտինը նոր որոշում է կայացրել։ Հարգելի հայրենակիցներ, մինչ գլխավոր նյութին անցնելը, հիշեցնենք, որ ադրբեջանցիները գրեթե մեկ շաբաթ էին շարունակում են իրենց վայրակ անկարգությունները։ Ադրբեջանական համայնքի բազում ներկայացուցիչներ ջարդում են հայկական տարբեր խանութներ, մեքենաներ, ինչպես նաև փորձում են ծեծի ենթարկել քաղաքացիների, ընդ որում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների, ովքեր որ ազգությամբ հայ են։ Անգամ այդ փաստը նրանց հետ չի պահում, հաշվի առնելով, որ Ռուսաստանը դա Հայաստանը չէ և Ռուսաստանի քաղաքացին բոլորովին էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացին չէ ու ըստ ռուսական օրենսդրության, ըստ իրենց կանոնադրությունների, դա պետք է իր հետևից բերի ավելի պատժիչ ու խիստ որոշումների, սակայն ոչ մի հանգամանք ադրբեջանցիներին հետ չի պահում։ Արդեն տեղի եկեք, որ Ադրբեջանից եղել է կոնկրետ հրահանգներ, իսկ այդ հրահանգների գլխավերևում կանգնած է հենց նախագահ Իլհամ Ալիևը իր հանցագործ Թայֆայի հետ մեկտեղ։ Հարգելի հայրենակիցներ, իհարկե մեր հայրերը իրենց պահում են իսկական հերոսի նման, ինչպես միշտ, երբ գալիս է ծայրահեղ պահը, նրանք դառնում են մի բռունցք և միասնական պայքարում ցանկացած թշնամու ցանկացած խնդրի դեմ։ Իհարկե լավ կլիներ, որ նման միասնությունը լիներ նաև խաղաղ ժամանակներում, բայց գոնե ամենակարևոր պահերին մերոնք իսկապես իրենց պահում են իսկական հայի, իսկական եղբոր, իսկական որդու և քրոջ կամ հարազատի նման։ Ինչևէ, անդրադառնանք նաև ռուսական մամուլում տարածված մի շարք տեղեկությունների, որոնք ուղղակիորեն կապ ունեն հայ-ադրբեջանական լարված իրավիճակի մասին։ Ինչպես գիտեք, թերևս խաղաղ է այսօրվա դրությունը սահմանում, հարաբերական խաղաղ, սակայն դեռ չի անցել մեկ ամիս, ինչ ադրբեջանցիները փորձեցին սադրել սահմանում, հասկանալով ու տեսնելով, որ այդ ծադրանքը խեղդվեց հենց պորտում, մոր պորտում, նրանք փորձեցին իրենց պայքարը դուրս հանել մեր սահմաններից և տեղափոխել Ռուսաստանի Դաշնություն, ցույց տալու համար, որ իրենք միևնույն է անելու են իրենց գործը և ոչ ոք չի կանգնեցնելու իրենց, եթե հիշում եք անգամ Ադրբեջանում, Բաքվում, հենց պայքարի առաջին հենց օրերին, երբ այ զինվորները ուղղակի իրենց պահելով իսկական փայլուն զինվորականների նման հետ շպրտեցին ադրբեջանցիներին մեր սահմաններից, Բաքվում կազմակերպվեց հազարավոր ցույց։ Ավելի ճիշտ, այդ ցույցին մասնակցում էին հազարավոր մարդիկ, իսկ նրանց պահանջը մեկն էր ու նպատակը իրենց կարճ խելքով իբրև թե աշխարհին ցույց տան, որ իրենք շատ հայրենասեր ու խիզախ մարդիկ են ու պատրաստ են անձամ գնալ ու կանգնել սահմանին։ Սակայն ինչպես պարզվեց հետագայում, իրականում այդ ցույցերը դատարկությունից բացի ոչինչ չէին պարունակում, քանզի ինչպես պարզ դարձավ, այդ հազարավոր մարդկանցից այդ ցուցարարներից ընդամենը 100 կամ 150 հոգին գնացին ու կամավորագրվեցին, որպեսի մոբիլիզացիայի ժամանակ առաջինը հենց իրենց կանչեն ու տանեն սահման։ Ինչպես ասում են, խիարը թարս բուսնեց ու հերոսանալու փոխարեն ադրբեջանցիկ ուղղակի խայտառակ եղան ամբողջ աշխարհի մոտ։ Հարգելի հայրենակիցներ, այժմ խոսենք բուն էության մասին։ Հայերի վրա հարձակում գործած ադրբեջանցիները կզրկվեն Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունից և կարտակցվեն Պուտինի նոր որոշումը։ Մոսկվա և Մոսկվայի մարզի ուժային կառույցների, Ռուսաստանի անվտանգության Դաշնային ծառայության և ներքին գործերի նախարարության ղեկավարները ադրբեջանցիների հարձակումները որակել են որպես անցագործություն, նշել են, որ մասնակիցները չափազանց կոշտ կպատժվեն, կենթարկվեն քրեական պատասխանատվության և քաղաքացիությունից զրկում կամ Ռուսաստանից արտաքսման կարժանանան։ Նրանց նկատմամբ կկիրառվի խստագույնս բաժից միջոցներ։ Հայրենակիցներ, ռուսական մամուլում տարածվում այն տեղեկությունը, որ այս որոշման հիմնական հեղինակը հենց անձամբ Վլադիմիր Պուտինն է։ Պուտինը, հասկանալով, որ
Իրավիճակը հնարավոր է, որ դուրս կվերած կողությունից ու լավ ճանաչելով հայերի բնավորությունը, հասկանալով, որ հայերը թեպետ համբերատար մարդիկ են, բայց եթե լծվի այդ համբերության բաժակը, ապա կլինի անկանխատեսելի ու շատ բարդ հետևանքներ, հրահանգ է իջեցրել իր աշխատակիցներին, պաշտոնյաներին համապատասխան պետական մարմիններին, որպեսի վերջիներս շատ արագ կազմակերպեն ու չեզոքացնեն ադրբեջանական այդ սադրանքները։ Հակառակ դեպքում, եթե հայերը տրվեցին այդ սադրանքներին, ապա Ռուսաստանում կարող է սկսվել այնպիսի մի բան, որ անգամ Պուտինը չկարողանա կանգնեցնել։ Եվ սա արվում է պետական ու քաղաքական ամենաբարձր մակարդակով։ Փաստացի ստացվում է, որ Վլադիմիր Պուտինը կոնկրետ շահագրգռվածություն ունի, որպեսզի այս իրավիճակը հանդարտվի։ Ու այս կարգադրությունները, այսպես ասած, ուղիղ կոչ էր հայ ժողովրդին, որպեսզի վերջիններս լինեն ավելի զսպված ու չտրվեն ադրբեջանական սադրանքներին։ Պուտինը դիմեց հայ ժողովրդին և խոստացավ, որ կանի հնարավոր ամեն ինչ, որպեսզի իրավիճակը ամեն գնով հարթացնի։ Գրել է Լիլիթ Մեսրոպյանը։ Այժմ մեկ այլ շատ կարևոր թեմայի մասին։ Էրդողանը անցավ Աթաթուրքի գլխի վրայով, վերջի սկիզբը, լրագիր.am-ը գրել է։ Հուլիսի 24-ին Թուրքիան հանդիսավորությամբ անցկացրել է առաջին նամազը Սուրբ Սոֆիայի տաճարում, որը Էրդողանի հրամանով վերածվեց մսկիթի։ Ուղղափառ տաճարը մսկիթի էր վերածվել սուլթանական ժամանակաշրջանում, երբ թուրքերը գրավեցին Կոստանդնուպոլիսը։ 1935 թվականին Աթաթուրքի հրամանով մսկիթը վերածվեց քրիստոնեական թանգարանի։ Դրանով Քեմալ Աթաթուրքն ըստ երևույթին փորձում էր ժեստ անել քաղաքակիրթ աշխարհի ուղղությամբ, որի մաս էր փորձում դարձնել հենց Թուրքիային։ 2020 թվականին Էրդողանը հետ է շրջում անիվը և մարտահրավեր նետում այդ աշխարհին՝ տաճարը վերածելով մսկիթի։ Ընդ որում, Էրդողանը մարտահրավեր է նետում ոչ միայն քաղաքակիրթ աշխարհին, այլ նաև հենց Քեմալ Աթաթուրքին, իհարկե ոչ անձամբ և ոչ ուղեկի։ Թուրքիայի գլխավոր իմամ, կրոնական գործերի վարչության ղեկավար Ալի Էրբաշը նամազին մասնակցել է թերով և ելույթի ժամանակ հայտարարել, թե իսլամական գույք անձեռնմխելի է և անիցյալ է ձեռք տվողը։ Իսկ բանն այն է, որ հենց Աթաթուրքն է փաստորեն մսկիթ դարձրել և մսկիթի վերածել տաճարը, այսինքն, ըստ իմամի, ձեռք է տվել իսլամական գույքին։ Ըստ այդը, Էրդողանի հրամանով մսկիթի վերածված տաճարում նամազ անող գլխավոր իմամը գուցե հենց նրա հրամանով էր ելույթում անուղակի, բայց շատ թափանցի կերպով անիծել է հենց Աթաթուրքին, ընդգծելով գուցե Էրդողանի պատմական հավակնությունների անսահմանությունը։ Թուրքիայի ներկայիս նախագահը ըստ էության փորձում է գծել կամ կերտել նոր պատմություն, որում իր տեղն է մատնացույց անում, անցնելով Աթաթուրքի գլխի վրայով։ Ըստ ամենայնի, Էրդողանը նաև շոշափում է, թե ինչպիսի արձագանք կլինի թուրքական հանրության մեջ այդ օրինակ ակնարկից հետո։ Դրանից հետո գուցե նա առավել բաց և ուղիղ կանցնի նոր պատմություն գրելուն և ինքնին թուրքական պետության հայր հռչակվելուն։ Գործնում է արդյոք Էրդողանն իրականության հետ կապը, թե պարզապես այլևս չգիտի կանգ առնելու այն տարբերակը, որը չի նշանակելու գահավիժում։ Էդ Էրդողան իր իշխանության 2011-ի ընթացքում փորձում է անընդհատ բարձրանալ, բայց ակնհայտորեն չի հասնում գագաթին, և գործնականում մի վիճակ է, որ ինչքան նա բարձունքում է, այնքան գագաթն է հեռանում աշխարհակաղակական իրողությունների բերումով։ Միջդեռ Էրդողանի ուժը սպառվում է թե ֆիզիկապես, ու թե Թուրքիայի ներուժի իմաստով, իսկ կանգ առնելն իր հերթին խնդիր է, որովհետև դժվար է կանգնելու մնալ այդ բարձր անկյան տակ նույն տեղում, ետ գահավիժումը անխուսափելի է լինելու։ Այդ իմաստով Սուրբ Սոֆիան և Աթաթուրքին ուղված անեսքը ըստ ամենայնի վերջի սկիզբն է։ Որքան այն կձգվի, որոշողն այլևս երևի թե Էրդողանը չէ։ Եթե նա Կովկասում, օրինակ, մահապարտի է վերածել Ալիևին, ապա համաշխարհային քաղաքականության մասշտաբում Էրդողանն ինքն է հայտնվել մահապարտի կարգավիճակում։